Elgin'e arsanık. Arsat yıma bütün çeymane. Biz yarı günün mitağ nasıl çırvın diko? Ava lava güneş barıngı zerno taki. Çe lava. Yeselen merkele bir tam kutun çoğuna mahberes. Günün tüm pohfem hetto günün kuasasları. Հիմա դու գնա վեշերս վերցու, ես այստեղ հավաքեմ ու դուրս գանք։ Լավ։ Tiko! Tiko, bas duru! İmar tüy çanes hangras bizim be? Ավելի ճիշտ կլիներ, որ Սոնան երկողմանի ծնողազուր կլիներ։ Ամենից նորմալ է, պարոն Զարթունյան։ Հիանալի։ Մամ, հյուրերին ես չեմ տեղավորել։ Հետո այդպես բաների հիմա ո՞վ է ուշադրություն դարձնում։ Ես եմ դարձնում։ Կարգ կա, կանոն կա։ Լավ, փառք այլես մտածել։ Խոսք չկա, նույնիսկ իմ համար էր անակնկալ։ Բայց մտքովդ չանցնի, որ կարող է ընտրություններին շեֆիդ հավելել ձայներ բերել։ Արդեն բերել է։ Ասեմ, որ սոցցանցերում արդյոք շատ բարձր են գնահատում Տիգրանյան և ջեստը։ Առավոտի ցիրիկուն դու և քո կուսակցությունը ավանդական արժեքներ է քարոզում։ Իսկ հենց հարցը գալիս է գործին։ Մեր խնամիները ընդհանրապես պետք է գոհ լինեն, որ մեր հետ նույն սրահում են գտնվում։ Դու մոռացել ես, թե դու որտեղից ես։ Երևի առավոտները քեզ մեղրաջուր պետք է տան, որ հիշողությունդ վերականգնես։ Մամ, եթե որոշես գաս ինձ մոտ, կվճարեմ ինչքան ուզում ես։ Շնորհակալ եմ, բայց ոչ։ Թե ինչ-որ բանի կարիք ունենա, ինձ դեր երբ այդ բանը ցանկանա։ Լավ։
Անիտա, հիշում ես, չէ? Ոչ մի բացասական բան չեմ գրել, հիշում եմ։ Ապրես։ Ովա։ Սոնա ջան, Լևոն ջան, միշտ հիշեք, այս կյանքում ամեն ինչ անցողի, իշխանությունը, հետ փողը, հետ հարստությունը, նույնիսկ ընտրությունները. Խնամիս ճիշտ ասում, ընտրությունները կարևոր չեն, կարևոր ընտրությունների արդյունքներն են. Երեխեք ջան, այս կյանքում ամենակարևոր բանը այդ սերն է, եթե իրար սիրում է, ոչ մի դժվարություն, ոչ մի խնդիր չի կարող ձեզ համար խոչընդոտ լինել, այդ միշտ հիշեք, միշտ այդպես սիրող լինեք, երեխեք ջան, ձեր կենացը, սիրում եմ ձեզ. Ինչ ես եկե, նստի ավտոն։ Ես պտի Սոնայ հետ խոսամ։ Սոնայ հեղինակության հետ ես խաղում առաղ, գլխիցը ձերս կաշե, դու էլ ընգեր ես կոչվում։ Հարդու
Ոչ մի բան չես հասկանում։ Գոր ասեղ հազարդ աչկան ես նա, մի գոր։ Ինչ-որ խնդիր կա տես, հերապ ճատ։ Չէ, ամեն ինչ նորմալ անկերսա։ Սոնան քեզ չի սիրում, չէ, այսքան սիրում ա, որպես աղբեր, որպես հարազատ, բայց… Բայց այնքան ժամանակ, մինչև այդ հարուստի թուլն հայտնվեց, չէ, ու ամեն ինչ փչացավ։ Չես պատկերացնի ինչքան ուրախ եմ, ինչ կարգին տղադարձավ մեր Լևոնը։ Կարևորը որ հեռատես ու հավասարակշռված մնա, ինչը որ իր տարիքում շատ դժվար է։ Ես քեզ խնդրում եմ, դիկ աղբորպես, գնա հիմա ու հարամ մի արա մեր ուրախությունը։ Խնդրում եմ, դիկ գնա։ Մերը ժամն ինչ նորմալ ապեր, վերցրու դիկո են տունտար։ Դիկ։ Այսօր իմ որդին ամուսնանում ա, ամուսնանում ա չկնավ Սոնայի հետ։ Ես համոզված է, որ Սոնան իր ներկայությամբ մեր օջախ կբերի սեր, երջանկություն, բարորություն։ Ես ձեզ իսկապես սեր եմ ցանկանում, երեխեք ջան, մեծ սեր։ Լևոն ջան, սերը ամուր ընտանիքի հիմքն ա, ամուր ընտանիքը իր հերթին ուժեղ պետության հիմքն ա, մենք դարեր շարունակ չենք ունեցել պետություն և գոյատևել ենք, ապրել ենք մեր հավատի, ընտանիքի ավանդական արժեքների շնորհիվ։ Ես կզարմանայի, որ Գարեգին իր որդու հարսանիքը չօգտագործեր նախընտրական քարոզի համար։ Հանճարը Բերնարդ Շոուն մի հետաքրքիր միտք ունի ընտանիքի մասին, ասում է, երջանիկ ընտանիքը ոչ այլ ինչ է, քան վաղաժամ դրախտ։ Ես դա ցանկանում եմ, որ այդ դրախտում ապրեք, երեխեք ջան։ Ուրեմն հավետ ծխում եմ։ Շնորհավորում։ Ավելի հետաքրքիր բան, չգիտեմ, սենսացիա, վերջ-վերջո Տիգրանյանի տղայի հարսանիքն է, ու եթե չեմ սխալվում, այս անգամ ազգային ժողովի ընտրություններում երկրորդ կամ երրորդ ուժն է լինելու։ Հասկանում եմ, բայց ոչ մի արտարոցման տեղի չի ունենում սովորական հարսանիքը։ Լավ, լրագրողը սովորական երևույթների մեջ էլ անսովոր բաներ կգտնի։ Աշխատի։ Լավ, սարկեցիր գլխիս։ Գներես։ Պատկերացնում եք, եթե վերև բարձրանայիր։ Ապեր ինձ տուն տար։ Hey! Hey! Hey!
Արաս ասեսուն դառներ կտրվել, որ Սոնային մոնտաժան է։ Իսկ կամաց խոսում, մարդիկ կլսեն։ Այստեղ, ուշադիր նայ, այստեղ քո ընկերուն է, Սոնան։ Հարսանիքը կավարտվի, հետո ինչ-որ մի բան կմտածենք։ Լավ չես թամար, ես ուզում ես ասես, որ ես իմ ընկերոջից պետքա թակում պայեմ, որ իր ապագա կինը ես իմում հետ։ Հա, սերպտումն եմ, հանգիստ եմ։ Ես քո ձեռքի գործն է անաս։ Ինչ ես խոսում, արա, ինչ է եղել։ Եթե մեզ ես վիզիոն ուղարկել են, ուրեմն մացի բոլորին էլ կուղարկել։ Բայց եթե լյովն է մացավ ասել, լավ չի լինել։ Եղել բրձել է սերոպ, ու եթե տենց պահեր կար, դու պտի կուրսին է իրապերջում։ Հառնվեցի իրար։ Սպասի, հա։
Ես այն։ Բոլորս ինչա պետք անել։ Ես Ծատուրյանի ձեռի գործն եմ։ Այդ տանասուն ուզում է ինձ վարկապետի։ Ու ես տղայիս հարսանիքի օրը։ Ես օրը, դու պատկերացնում ես։ Չես դրան էսա սպասում կարելի։ Ծատուրյան, ասում եմ, որ ինքը կապ չունի այս տեսակությանը, այս ամեն ինչ արվել է շատ կոպիտ ու բացահայտ։ Այս իրավ ոչ չի։ Այդ ինձ են էրը։ Հելը պարսեք, այդ ինձ են էրը։ Սորան մեղավոր չի։ Դավիթ, խնդրում եմ, մի վարկյան սպասի։ Դավիթ, հանգստաց եմ, գնանք դեռ։ Thank you.
Գարեգին, վերջ տուր այս խելագարությանը։ Գնա հարցի հետ բեր։ Մի հարամիր տղայի հարսանիքը։ Ես եմ հարամերմը։ Հա։ Ես եմ հարամել։ Լևոնն ասում է, որ ինքն է եղել Սոնայի հետ։ Ինչ եք ողբերգություն սարքել։ Սա իսկական ողբերգություն է, մամ։ Սա իսկական ողբերգություն է։ Իսկական։ Ու ոչ մեկի չի հետաքրքրել այդ մարդը, կարող է Լևոնը լիներ։ Ոչ մեկի, միայն մի բան, որ Տիգրանյանի հարսը սիրով է զբաղվում, ինչ-որ մեկի հետ։ Դե ուրեմն, մեզ համար էլ միևնույն է, թե ինչ կխոսեն, ինչ կասեն, գնա հարսիդ հետ բեր։ Ես էլ հարս չունեմ, մա։ Ես ոչինչ ունեմ, ոչինչ։ Լսեք, խնդրում եմ, եկեք գնանք Սոնայից տուն, խոսանք Սոնայի ծնողների հետ ու իրան բերենք մեր տուն։ Լսի, դու լրի խելք գցել ես, հա։ Ինչի համար, ինչի համար եմ խելքս գցել, որ սիրով եմ զբաղվել իմ սիրած մարդու հետ, հա։ Նաև դա, տղա ջան, ու անկեղծ ասած ես չեմ հավատում, որ դու ես եղել այդ վիդեոյի։ Նորից նույն երգը, նորից նույն երգը։ Ժողովուրդ, ո՞նց բացատրեմ, ասեք, ո՞նց, ո՞ր լեզվով ասեմ։ Ասում եմ, ես եմ եղել Սոնայի հետ, ես, մենք մենակ էինք, դաչայում, ծնունդից օրը։ Փաստորեն դուք մենակ չեք եղել, ձեզ ինչ-որ մեկը նկարահանելա, այդ վիդեոն պահելա, սպասելա հարմար առիթի, որ հրապարակի, ու արկապեքի ինձ ու իմ կուսակցությունը։ Ու ես ամենիչը ընտրությունների շեմին, ես տարիների վաստակացը, ժողովրդի վստահությունը բոլորը մի վայրկյանում ջուրը թափվեց, բոլորը։ Ու այդ ամեն ինչը, ինչ-որ լրբի պատճառով։ Բանը լիրբ չի։ Հա, ճիշտ է, հրեշտակ է, մոռացել եմ։ Բա դուք ինչ եք, նայում եմ ու սիրտը սխառնում է, հանուն ձեր շահի պատրաստեք նույնիսկ ձեր երեխայի երջանկությունն էլ կործանել։ Տես, դեռ մի բան էլ մենք ենք մեղավոր։ Լսի, մամ, դու… Ես հենց հիմա գնում եմ Սոնայից տուն, գնում եմ ու իրան բերում եմ մեր տուն։ Դու ոչ մի տեղ չես գնում, ես քեզ արգելում եմ։ Դու չես կարա ինձ արգելես, չես կարա։ Ես արդեն չարպած տղա եմ, ու եթե դուք Սոնային չընդունեցիք ես տուն, մենք կգնանք ուրիշ տեղ կապրենք, ձեզնի ձերու։ Եվ ճիշտ եմ կամ ես, գնա, գնա այդ աղջիկա հետերից։ Գեցես, մամ, շնորհակալ եմ, դու ինձ շատ օգնեցիր, շատ շնորհակալ եմ, շատ։ Հանգիստ ովեք ես սերեք ու դու կարնախում չեք հանգիստ ովեք։ Հեռու գնա, մամա, դու մի խառնվի։ Ես ինչ ուրիմ բերես ես դու մեր գլխի։ Մտի ինտերնետ, տրի, մտի տես ինչ են գրում ես չացածի պորնո վիդեոյի տան։ Ես ամեն ինչը քո փափուկ դասիակության արդյունքն է։ Սպանեմ աղջի։ Սնատայ, ես ինչ ես սրա դու, ինչ ես սրա, արի ստեղ մի հատել եք մատով կպել դեղ ատիշկարը, կմերսեմ Սոնային ու կգնամ ես տնից, լավ արել, ինչ արել, ինչ արել սիրած տղու հետ արել, հեղավ։ Յա, ուրա բա, ուրա սրա սիրած տղեն, ինչ է գալ իր հետևից։ Արի գնանք ամեն ինչ լավ անել, արի բա։ Սա ոչ մի բանն է լավ չի լինելու, ոչ մի բանը։ Արի, արի նստի, նստի հելա, լսի հանդարտվի, լսում ես հանդարտվի, ամեն ինչ լավ ալինել, դու ինչ չես հավատում։
Ama ես էլ չեմ ուզում ապրել։ Ես ինչ ես ասում։ Ես ինչ ես ասում։ Ես ինչ հիմարություններ ես ասում, Սոնա։ Ուշադիր ինձ նայ։ Նայ աչքերիս մեջ։ Ամենակարևորն այն է, որ Լևոնը քեզ սիրում է։ Ու ինքը քեզ կյանքում մենակ շիթողնի։ Ինքը կգա քո հետևից։ Ձիկով Դու գիտես Չէ Ճիշտ ասա Չէ Ինձ ոչ մի բան չի ասել Գա Իսկեն մնացածը հեչ։ Ես իհարկե սովոր եմ, որ ես ընտանիքում բոլոր անախորժությունների համար ինձ են մեղադրում, բայց չհամարձակվես։ Ես ոչ մի կապ չունեմ։ Դու միշտ էլ դեմ էիր եղել երեխաների ամուսնությանը։ Դու լուրջ մտածում ես, որ ես Լևոնիս համար այսպիսի հարսանիք էի ուզում։ Հա, որ ամբողջ երկրով մեկ խայտառակ լինեմ, հա ես դեմ եմ եղել։ Ես համարում եմ, որ ինքը արժանի չի Լևոնիս։ Ու ժամանակը ցույց տվեց, որ ես չէի սխալվում։ Երեխաները սիրում են իրար։ Դու ապրում ես մի երկրում, որտեղ մինչև հիմա կարմիր խնձոր են տանում։ Հարևանների մոտ գլուխ են գովում, որ իրենց հարսը կույսա։ Ու քո տղան էլ ղեկավարում է մի կուսակցություն, որը առավոտից երեկո ավանդական արժեքներ է քարոզում։ Դուք հիմա պետք է մտածեք ձեր երեխայի մասին։ Եվ ոչ թե ձեր կուսակցության։ Իսկ ես հիմա չեմ ուզում շարունակեմ այս անիմաստ խոսակցությունը։ Տեսար, տեսար ինչ է կատարվում սոցցանցերում։ Իսկական խելագարություն է, թոփ մեկ թեման է։ Տեսնես այդ ո՞ր մի արժանիքիդ համար է ճակատագիրը քեզ տենց շռայլ նվեր մատուցում, Ծատուրյան։ Առանց ջանք գործադրելու ոչնչացրեցիր Տիգրանյանին։ Թե այնուամենայնիվ քո ձեռքի գործն է, հա՞։ Չէ, ես սիրում եմ նուրբ սպանել։ Իսկ ստեմ սա գործը աշխատել, հաստատ։ Լավ, բավ է այդ դեպքում։ Չգիտեմ։ Տիգրանյանը շատ թշնամիներ ունի, բայց հիմա խնդիրը չի, խնդիրը այն է, որ մենք ազատվեցինք մեր համար մեկ մրցակցից։ Մենք պետք է մամլո հաղորդագրություն տարածենք։ Մենք լավելու իրավունք չունենք։ Հա։ Դե։ Ու ինչ պետք է ես ասեմ։ Քո զորակցությունը հայտնես քո քաղաքական օպոնենտին ու մտերիմ ընկերոջդ։ Դրանից հետո ընտրողները քեզ ուղակի կպաշտեն։ Դե ուրեմն զբաղվի այդ հարցով։